Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք էլ Room-ում եք։ Մենք նշում ենք ամեն անգամ, այսինքն քանի որ դեռ նոր է ընդամենը մի քանի շաբաթ մեր նախագիծը online տիրույթում, մենք նշում ենք, որ շատ կարևոր է երկու բան՝ լիարժեք երջանիկ լինելու համար՝ լինել տեղեկացված ու լինել մոտիվացված։ Եթե տեղեկացված ես ու գիտես որ խնդրի դեպքում ում դիմել, ուրեմն հեշտ է ամեն ինչ մեծ պրոբլեմի չվերածել, հեշտ է գտնել լուծումներ։ Իսկ եթե կա խնդիր եւ կա լուծում, նշանակում է ամեն ինչ իսկապես հրաշալի է, դուք դա կարող եք անել, ձեզ ընդամենը պետք է լավ մոտիվացիա, մտածել, որ անհնարին իսկապես ոչինչ չկա եւ խնդիրները, դրանք ուղղակի ինչ որ բաներ են, որը պետք է անել, այսինքն լուծել եւ անցնել առաջ։ Տարբեր մասնագետներ, տարբեր ուղղություններ, ըստ էության տարբեր խնդիրների դեպքում մենք դիմում ենք տարբեր մասնագետների։ Լինում են դեպքեր, երբ մենք ուղղակի չգիտենք ինչից սկսել, որն է ճիշտ, սկսում ենք վերլուծություններ անել։ Այնինչ ամբողջ աշխարհը արդեն շատ վաղուց բոլոր այս ամենաբարդ խնդիրների համար հրաշալի մի ուղղություն ու մասնագիտություն ունի, որ արագ գտնում է, դիմում է իր համար շատ վստահելի մի մարդու, եւ այս խնդիրները արդեն ըստ օրենքի, ըստ ժամանակի ու ըստ կարգի հերթով լուծվում են։ Եվ այս մասնագիտության ու այս մարդու անունը փաստաբան է։ Էլ-Ռումի գործընկերն է Միլի Մարեցի խանութ սրահը։ Այնուամենայնիվ այս ասպարեզում իսկապես շատ տարբեր ուղություններ կան, շատ ինֆորմացիա կա, որը շատերիս հետաքրքիր է, եւ ես կարծում եմ մենք այսօր այդ հնարավորությունը կունենանք։ Իսկապես հետաքրքիր, պրոֆեսիոնալ, տարիների փորձ ունեցող ու շատ դրական նաեւ իր տեսակով մարդ, մասնագետ, ով կարող է բոլոր մեր նույնիսկ շատ պրիմիտիվ հարցերին, կարծում եմ, որ մեր այս սրահում, Էլ-Ռումում կպատասխանի։ Ես ուզում եմ մեծ սիրով մեր սրահում ողջունել փաստաբան Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի անդամ Տիգրան Սարգսյանին։ Շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, պարոն Սարգսյան, լավ է տրամադրությունը։ Շատ լավ, ես շնորհակալ եմ ձեզ հրավերի համար։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք ժամանակ գտաք իսկապես լինել այստեղ, որովհետև մենք անընդհատ նշում ենք, որ տեղեկացված պետք է լինել, պետք է մոտիվացվել, ամեն մի փոքր խնդիրը չբարդացնել, կարողանալ լուծել։ Ըստ էության փաստաբանի մասնագիտությունը, հա, այսպես լայն իմաստով, եթե մենք վերցնենք, հենց այս խնդիրները ավելի հեշտացնելու ու մարդկանց ավելի հանգիստ ու ներդաշնակ ապրելու հնարավորություն է տալիս։ Մեր հասարակությունը դեռ այնքան էլ այսպես չի ընկալում, չէ՞։ Գիտեք, մեր հասարակությունը երբեմն փորձում է խնդիրները ոչ օրինական ճանապարհով լուծել, այսինքն իրենք միշտ փորձում են զարտուղի ճանապարհներով, բարեկամով, ծանոթով, երբ չի ստացվում, իրենք նոր ճարահատյալ մոտենում են փաստաբանին։ Սա մշակույթ է, որը տարիներով մեր հասարակությունում եղել է, բայց մենք աստիճանաբար այս կարծրատիպերը կոտրում ենք։ Եվ շատ կարևոր է, որ իրավական պետությունում անպայման չէ, որ բոլորս օրենքները իմանանք։ Կարևոր է, որ մենք մեր հույսը կապենք օրենքի հետ։ Օրենքի իմացության մակարդակով չի որոշվում հասարակությունը իրավագիտակից է թե չէ, ավելի շատ մոտեցումը։ Բոլորս ձգտենք, որ խնդիրների լուծումը գտնենք միայն օրինական դաշտում, որովհետև այդ դեպքում մենք մեզ ավելի պաշտպանված ենք զգում, ավելի ապահով ենք զգում և նաև կանխատեսելի են լինում։ Կանխատեսել է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, որոշ դեպքերում իհարկե վերջին շրջանում, հա, բնականաբար փաստաբանների ավելի պահանջված մասնագիտությունը, բայց լինում են փոքր, հա, օրինակ ավելի խնդիրներ, կենցաղային, բնակարանային եւ այլն, որ դեպքում, որ փորձում ենք իսկապես ինքնուրույն լուծել։ Դուք երկար տարիներ աշխատել եք պետական կառավարման համակարգում, ազգային ժողովում, դատախազությունում, բայց 2015 թվականից արդեն որոշել եք փաստաբանական գործունեությամբ։ Ինչով է սա պայմանավորված, հա, ինչով։ Գիտեք, փաստաբանի աշխատանքի մեջ ինձ դուր է գալիս ինքնուրույնությունը, մարտավարությունը ինքնուրույն կարող ես ընտրել, եւ նաեւ ազատությունը, հնարավորությունը տալիս նաեւ պետական մարմիներին ճնշել։ Դա ինձ դուր է գալիս, հատկապես փաստաբան, ով ունի պետական ապարատի աշխատանքի փորձ, շատ լավ պատկերացնում է պետությունը, պաշտոնյաների։ Այսինքն դուք մտածում եք, որ ավելի ճիշտ է, հա, պետական համակարգից։ Սկզբում աշխատել պետական համակարգում, ճանաչել պետությունը ներսից, նաև պետական ծառայողների հոգեբանությունը, նրանց գործելաոճը, ինչու՞ չէ նաև նրանց վախերը, հետո պաշտպանել քաղաքացիներին ընդդեմ պետական չարաշահումներից։ Տեսեք, մենք շատ լավ պատկերացնում ենք եւ քնիչի աշխատանք, եւ ոստիկանի, եւ դատախազի, եւ դատավորի, որովհետեւ ներսում աշխատել ենք, նաեւ պետական ծառայողների։ Շատ հաճախ մեր քաղաքացիները բախվում են նախարարությունների
ոչ ճիշտ վարչարարության հետ եւ մենք կարողանում ենք ճիշտ լուծումներ գտնել իմանալով նաեւ ներսի կուլտուրան, մշակույթը կարողանում ենք մեր քաղաքացին օգնել։ Ինքը փաստաբանի շատ հետաքրքիր մասնագիտություն է, չէ՞, այսպես ամեն ինչ ներսից, դրսից բոլոր այս հետո հաղթանակ տանելը դատարանում երևի ուրիշ զգացողություն է, չէ՞։ Այո, եթե մենք տեսնում ենք, որ մեր վստահորդը, մեր պաշտպանյալը իրեն լավ է զգում, բավարարված է, իր սպասումները արդարացված են, իհարկե դա մեր համար շատ հաճելի է։ Հաճելի է, իսկապես։ Ես ուզում եմ մի քանի նախնական, հա, մենք խոսեցինք ձեր թույլ տվությամբ, մի քանի այսպեսի հարցեր կան, որ անընդհատ մեզ թվում է, հա, ամենափոքր հարցով փաստաբանին ինչու չեն դիմում շատ դեպքերում, որովհետև ծառայությունների մտածում են, որ բավական բարձր, իհարկե սա շատ դժվար աշխատանք է եւ անհրաժեշտ է, որ բարձր վարձատրվի, բայց ասենք տարբեր խնդիրների սա էլ է մտավախություն, կարծում եմ դուք եւս համաձայն կլինեք, հա, երևի սրա մասին պետք է խոսել։ Այնքան խնդիրներ կան, որոնց լուծումը դատարաններում է, բայց քանի որ դատարան դիմելը իրենից ներկայացնում է ծախսեր եւ պետական տուրք եւ փաստաբանի վարձատրություն, մեր քաղաքացիները գնում են ոստիկանություն են դիմում, ժամանակ են կորցնում, ոստիկանությունում բողոք են ներկայացնում, այնտեղ նյութեր նախապատրաստվում, լսում են քաղաքացին, հետո մյուսին են լսում, հետո մյուսին են լսում եւ մերժում են, ասում են մեր լիազորություններից դուրս է այս քննի լուծումը, արդյունքում քաղաքացին 1-2 ամիս կորցրեց, խնդիրը ավելի մեծացավ։ Հիմնականում մեր քաղաքացիները գնում են ոստիկանություն, որովհետև այնտեղ անվճար օգնություն կա։ Իսկ դատարանը ցավոք սրտի ծախսատար են եւ վերջերս նույնիսկ պետական տուրքերը բարձրացվեցին 4-ից 5 անգամ, ինչը կարծում եմ ողջամիտ չէր, բացի պետական տուրքերից բնականաբար պրոֆեսիոնալ մասնագետի օգնությունը պետք, որովհետև դատարան ներկայացվող դիմումները, որոնք հայցադիմում են կոչվում, իրենք պետք է բավարարեն օրենսդրության պահանջները, որպեսզի դատարանը վաղուց ընդունի, իսկ նման դիմում պատրաստել կարող է միայն մասնագետը։ Այ բոլոր դեպքերում է, որ այդպես շատ մեծ այ բարձր է, հա, այդ դիմումները։ Չէ, պատկերացրեք, թե մեր մեջ է այդպես տպավորված, որտեղ մեզ թվում է, որ աստղաբաշխական թվերի մասին է խոսքը։ Մեր հասարակությունում կա ամեն ինչ ուրճացնելու այդ մոլուսկը, իրենք գիտեք ինչ, հատկապես իրենց անգործությունը արդարացնելու համար ասում են, դե այնքան փող ուզեցին, ստիպած մենք չդիմեցինք, իրականում այդպես չէ։ Այսօր մեր պետությունում կան պրոֆեսիոնալ բարձրակարգ մասնագետներ, որոնք կարելի ասել անշահախնդիր ծառայում են, որովհետև այն գումարները, որոնք տրվում են փաստաբաններին, վերցրած պատասխանատվության, վերցրած լարվածության դիմաց մեծ չեն։ Ունենք անվճար օգնության հնարավորություն, փաստաբանների պալատում կա հանրային պաշտպանի գրասենյակ եւ հատուկ կատեգորիայի անձինք կարող են անվճար օգտվել։ Մասնավոր գրասենյակներ կան, որոնք նաեւ որոշ դեպքերում քաղաքացիներին, այո, անվճար աջակցություն է դիմել, հասկանալ, հա, նաեւ որ դեպքում։ Մեր մասնագիտությունը իրավապաշտպան գործունեություն է, այսինքն առաջին տեղում գումար վաստակելը չէ։ Ճիշտ է, մենք կարող ենք եւ հասարակական հիմունքներով մարդկանց օգնել եւ որպես ձեռնարկատիրական գործունեություն, բայց առաջին տեղում իրավապաշտպան գործունեությունն է, հետո նոր ձեռնարկատիրական։ Պարոն Սարգսյան, դուք փաստորեն այս 7 տարիների ընթացքում ընտանեկան վեճեր, հա, հիմնական ուղղությունները ձեր գործնեության, եթե նշենք, ընտանեկան վեճեր, հա, բնակարանային, հա, վեճեր, այսպես շատ լայն է, որոնք են, որ ավելի մոտ մեծամասն։ Ես կարելի ասել աշխատում եմ ըստ հասարակության պահանջի, այսինքն այն հարցերով, որ ինձ դիմում են, ես չեմ մերժում եւ հասարակությունում որ խնդիրները, որ ավելի պահանջված են, այդ խնդիրներով է դառնում եմ առավել ծանրաբեռնված։ Այո։ Հիմնականում տարածված են քաղաքացիական իրավական վեճերը, բնակարանային վեճեր, ընտանեկան վեճեր, որոնք առաջանում են ընտանեկան բռնություններից կամ շատ տարածված են նաև եղբայրների քույրերի միջև ժառանգությունը բաժանելու հետ կապված վեճեր։ Քրեական գործերով եւս զբաղվում եմ, բայց քրեական գործերով հասարակությունում այդքան մեծ պահանջարկ կարծես թե չկա, ինչքան քաղաքացիական գործերով, եւ ըստ եղած պահանջարկի մենք ավելի շատ ծանրաբեռնվում ենք նշված հարցերով։ Հարցերով շատ լավ։ Եվ այստեղ հաղթանակներ, գիտեմ, որ շատ հաղթանակներ ունեք գրանցած, եւ նաեւ մի ավելի այսպես ցավոտ է, ոլորտ, երբ պարտքի պատճառով, հա, գումարային վեճի պատճառով խնդիրներ են եղել, բնակարանը կորցնելու առաջ են կանգնել, այսպիսի հաղթանակներ նույնպես տոնել եք։
Մեր հասարակությունում գիտեք ինչպես են, հատկապես տարեց մարդիկ, իրենք պատկերացնում են, որ պետությունը և բանկը նույնն է, և շատ հաճախ իրենք բանկից վերցնելով վարկեր, մտածում են, որ իրենք թոշակառու են կամ իրենց բնակարանում մանկահասակ երեխաներ կան և հույս են ունենում, որ պետությունը պետք է բարի վերաբերմունք դրսևորի և բնակարանը չվերցնի։ Իրենք այդ հոգեբանությունը, այդ մենտալիտետը ունեն և արդյունքում իրենք բախվում են իրականության հետ։ Մենք իրենց հետո հետագայում բացատրում ենք, որ պետություն և բանկ նույնը չեն։ Եվ եթե դու հերոսացուցով տեսնում ես, որ քաղաքապետան, ասենք, բազմանդամ ընտանիքների են կամ բնակարան է նվիրում կամ սոցիալական ծրագրերը իրականացնում, դա չի նշանակում, որ բանկից վերցրած փողը դու կարաս չվերադասես, ասես, դե որ ուրիշների նկատմամբ պետքան լավ վերաբերմունք ունեք, իմ նկատմամբ ունեցեք։ Ու իրենք այդ պատասխանատվությունը չզգալով, հետո հետագայում կանգնում են փաստի առաջ, կորցնում են իրենց տարիների ստեղծածը։ Բայց այս դեպքում փաստաբանը որոշ դեպքերում կարողանում է օգնել եւ ասենք նայեք, փաստաբանը կարողանում է անձի վիճակը բարելավել, եթե անձը թույլ է տվել սխալներ, պարտավորություններ ստանձնել, որոնք չի կատարում։ Մենք տեսեք, ունենում ենք քրեական գործերով արդարացումներ, նույնիսկ եթե անձը հանցանք է կատարել, կարողանում ենք արդարացնել, եթե նախաքննական մարմինը, քննչական մարմինը թույլ է տրված լինում դատավարական սխալներ։ Օրինակ վերջերս մենք Սևան քաղաքում ունեցանք արդարացում ապօրինի ձերնակատիրության մեջ մեղադրվող անձի, որովհետև օպերատիվ հետախուզական գործունեություն էր իրականացվել պետական եկամուտների կոմիտեի կողմից օրենքի խախտմամբ։ Ահա, բոլոր ապացույցները ձեռք էին բերվել, բոլոր, այսինքն անձի մեղադրանքը ակնհայտ էր, հիմնավոր էր, բայց քանի որ օրենքը ասում է, որ օրենքի խախտմամբ ձեռք բերված ապացույցը իրավական արժեք չունի, դատանը արդարացրեց։ Քրեական գործերով հեշտ է քննիչի սխալների արդյունքում մեղավոր անձին արդարացնել, իսկ քաղաքացի իրավական հարաբերությունները, օրինակ անձը եթե բանկի հետ կնքել է պայմանագրեր, այստեղ մենք կարող ենք օգնել անձին բանակցել բանկի հետ, այսինքն խնդիրներ ստեղծել բանկի համար, որ ինքը չկարողանա վտարի տարիներով պահել անձին բնակարանում, բանակցել ինչ-որ հաշտություն դարձնել։ Կարևոր, կարևոր գործ է, այսինքն նստեյության ժամանակը նաև տալ եւ խնդիրները, հա։ Տեսեք, գալիս են իրենք ասում են, տեսեք, եկելա հեսա ԴՀԿ-ից, մեզ 5 օր ժամանակ են տվել, պետքա վտարենք, մենք դատական process ենք ստեղծում եւ արդյունքում այդ 5 օրը դառնում է, չգիտեմ, 5 տարի, այսինքն այդ մարդը 5 տարի այդ բնակարանում շարունակում է ապրել, ինչեւ խնդիրը կարողանա։ Մենք բանկի հետ բանակցում ենք, միջանկյալ ինչ-որ լուծում են գտնում, կարգավորվում է։ Կարգավորվում է, հրաշալի է։ Այս դեպքում լավատես, դուք լավատես մարդ եք բարձր։ Հա, ես շատ լավատես եմ, հա, բնավորություն։ Ես լավատես եմ եւ գտնում եմ, որ ոչ մի պատճառ չկա լավատես լինելու, բոլոր մարդիկ պետք է լավատես լինեն։ Լավատեսությունից սկսվում է ամեն ինչ, եթե մենք լավատես չլինենք, չենք հաղթահարի։ Լավատեսությունը ազուտ մասնագիտական կարևոր է, թե ոչ, օրինակ բժիշկների դեպքում միշտ նշում են, որ ինչպես ասում են, սա շատ կարևոր է հաղթանակի կեսն է, ինչ վերաբերում է փաստաբանի։ Փաստաբանների համար եղես, պետք է մենք լինենք լավատես, որովհետև մենք խնդիր ստեղծող չենք, այլ խնդիր լուծող ենք։ Մեզ մոտ գալիս են, իրենք գալիս են խնդրով, եթե մենք այդ խնդիրը նայենք եւ ասենք, սա լուծելի չէ, սա դժվար լուծելի է, այլ մեր մասնագիտությունում է պետք։ Այսինքն լավատես պետք է լինենք, հասկանանք, որ ցանկացած խնդիր պետք է ունենա իր լուծումը, եւ պետքա փնտրենք նաեւ մեր մասնագիտությունը, փնտրելու եւ գտնելու մասնագիտությունը։ Այնպես չի, որ մենք պետքա օրենքները անգիր իմանանք, ոչ, մենք պետքա խնդրի լուծումը մանգանք օրենսդրության մեջ գտնենք, մեկնաբանենք, վերլուծենք օգուտ մեր վստահորդներին։ Փաստորեն, բացի պրոֆեսիոնալիզմից, բնականաբար գիտելիքի հսկայական պաշար, որ բոլոր ուղղություններով, նաեւ բնավորության որոշակի գծեր կան, պարոն Սարգսյան, որ պարտադրում են, օրինակ, ձեր վստահորդները, որպես կանոն, այսպես միշտ փաստաբաններ ավելի այնց մտահոգ դեմքով, բայց դուք միշտ ավելի այսպես տրամադրություն, այսինքն ես մտածում եմ, որ երբ դուք օրինակ դատարանի դահլիճից դուրս եք գալիս, ձեր վստահորդների մոտ տպավորություն է, որ արդեն հաղթանակը կա, որտեվ լավատեսական։ Գիտեք, ես շատ դեպքերում իմ վստահորդներին բացատրում եմ, որ իրենց սպասելիքները
aravel în can, orez drucun, aravel în natalis, i-a în ce înhavatum, asumem ce meng, vestang, vă duc etc. luțec, asumem ce bați, orez că tul citalis, asumem ce meng, deshavatum meng. Eu duc gât nume ca orenchi încheta, vor în aravel în natalis. Eu mă gât nume, eu mă ce meng, gât nume, bați mie nu ne, i-a în unsor din zaveleșat vestahen, eu asem, țancațați gorzi meci, pe chi lavate slinel. Țancațați gorzi meci. Հետո պետք է հասկանալ, որ այդ փորձությունները, խնդիրները նաև մարդուն կոփելու համար են։ Ես միշտ ասենք, օրինակ հատկապես քրեական գործերով, երբ որ կալանավորված մարդիկ են լինում, իրենց ասում են, որ կանսնիկը գնա, մի մտածեք, այդքան մի ինկճվեք, միշտ էլ լուծումներ կլինի, վատակույն դեպքում լավ, քո պատիժը կգրես, դուրս կգաս։ Աշխարհը չավարտվեց դրանով, մի քանի տարի է կանսնիկը գնա, մեզ դիմողները հիմնականում նաև հոգեբանական աջակցության կարիք են բոլորը։ Պատկերացրեք ազատազրկման դատապարտված անձ կամ կալանքի տակ գտնվող կամ թեկուզ դուրսն է, բայց քնությունը իրականացում մեղադրանք կա, նույնիսկ վկայի կարգավիճակով, երբ կանչում են իր մոտ վախ կա, որ կարող է հետո մեղադրանք առաջադրեն, տեսեք, այնքան ընտանեկան բռնություններով գալիս են մեզ մոտ, նախ իրենց ժամանակապետ, որ տրամադրվեն և կիսվեն, ուշադիր նայում են, զննում են, արժի վստահել, չարժի վստահել։ Նույնիսկ մարդիկ կան, մտնում են ինձ մոտ, հեռախոսները քանդում են, ասում են կլինի, դուք էլ ձերը քանդեք, հանկարծ մեզ չլսեն, չկա։ Ասում չէ, միանանք կստացեք, այդ ֆանտազիաները, այդ վախերը թողեք։ Այսինքն մեզ մոտ գալուց իրենք նաև շատ լարվում են, որովհետև հա, գիտեն, որ մասնագետես, իրավաբանես, մի գուցե լավ իրավաբանես, բայց արդյոք դու այն մարդն ես, որ ինքը քո հետ կկիսվի, կբացվի, շատերը երկրորդ, երրորդ, չորրորդ հանդիպումից են կիսվում։ Օրինակ մարդ կա ինձ մոտ, գալիս է, պատում, պատում, պատում է, հասկանում ես, որ կարծես թե իր խնդիրը չի ներկայացնում, երկու, երեք հանդիպումից հետո նոր հասկանում ես, այս մարդու խնդիրը որն էր, որտեղ ժամանակա պետք ունենք վստահ։ Ժամանակա պետք, այո, իսկապես ժամանակա պետք, բայց ամեն դեպքում այդ վստահությունը ձեռք է բերում։ Պարոն Սարգսյան, երկու հարց նախ, կարող են, այսինքն միայն Երևան քաղաքում, թե կարող են դիմել ձեզ նաև դրսից կամ մարզերից, Արցախից, արտերկրից, ինչպես է գործունեության դաշտը։ Նայեք, ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով ես կարող եմ գործողումներ ունենալ, իրենց աջակցել, մենք շատ գնում ենք Գյումրի, Գեղարքունիքի մարզ, Մարտունի քաղաք ենք հաճախ լինում, Սևան քաղաքում, որտեղ որ հնարավոր է Հայաստանի Հանրապետությունում, խնդիր չկա, իմ համար դժվար չէ, ես գնում եմ դատական։ Կարող են դիմել ամբողջ Հայաստանի Հանրապետությունում։ Դատական նիստերի ենք մասնակցում, քննչական գործողությունների ենք մասնակցում, դրսից եկողներ կան, օրինակ ես մի քանի անգամ կոչ եմ արել դրսում բնակվող մեր հայրենակիցներին, ովքեր տարբեր պատճառներով, տարբեր մանր գործերով քրական հետախուզություն կա իրենց վրա, ասում եմ մի վախեցեք, իրենք շատ դեպքերում պետությանը չեն վստահում, ասում են բա որ գանք սենց լինի, ասում եմ չէ, տենց չի լինի, պրակտիկան էսպես է, ձեզ չեն կալանավորելու, չեն ձերբակալելու, ստորագրության բաց կթողեն, հետո քննության ընթացքում մենք կհիմնավորենք ձեր անմեղությունը, կամ ասենք օրենք օրենսդրությունը նախատեսում է վաղեմության ժամկետներ, վաղեմության ժամկետներ են անցել։ Այսինքն հետախուզման մեջ գտնվող մարդիկ, օրինակ հիմա եթե դեռ ոչ մի փաստաբանի չեն դիմել, ծառայություններ չէ, հետախուզման մեջ գտնվող մարդը կարող է դիմել, հա, փաստաբանական գործունեություն դուք այստեղ իրականացնեք եւ արդեն ինքը, հա, նույնիսկ հատկապես անցած տարի շատ եկան զինվորական ծառայությունից խուսափած մեր երիտասարդները, այսպես ասում ենք հուսափած, բայց իրականում իրենք մանկահասակ տարիքից մեկնել են ծնողների հետ, դե եթե տղան 7-8 տարեկան է կամ ավելի փոքր, ընտանիքը գնում է, ու ինքը չէր ասի, չես սպասեք, ես տեղ բանակ ունեմ, հետո մեծանում են, ուզում են հետ գան, բայց տեղ կա քրեական գործ, հետախուզություն, համաներում եղավ եւ որոշ քրեական գործեր կարճվեցին, որոշների վրա չտարածվեց այս համաներումը, բայց երի ձևեր կան, հնարավորություններ կան վաղեմության ժամկետ անցած լինելու հիմքով, կամ եթե ունեն իրենք առողջական խնդիրներ, գալիս է ստեղ փորձաքնության են ենթարկվում եւ հիմնավորվում է, որ նույնիսկ եթե ժամանակին եկած լինեն, միևնույն իրենց բանակ չէին տանելու, այդ հիմքերով քրեական գործերը կարճվում, այնպես որ հնարավորություններ կա, պատերազմի ժամանակ գիտեք դրսից այնքան կային, որ գրում էին, ասում էին, ուզում են գանք, բայց մեր վրա քրեական գործ կա, ուզում են գանք, օգնենք։ Մի տղա կար, ինքը, տեսեք, Ռուսաստանում ռազմական օթաչուի է, բայց այստեղ իր նկատմամբ քրական հետապնդում էր իրականացվում զինվորական ծառայությունից խուսափելու համար։
Համաներում եղավ, այդ տղան եկավ, հետո ասաց ես ճիշտ ասած ուզում եմ քաղաք ավիացիա մտնել եւ քաղաքացիական օթաչու լինել, ասաց Ռուսաստանում ինձ միայն զինվորական են առաջարկել, ինչ լավ է, հիմա ես կարամ գամ Հայաստան, փոխեմ, այսինքն մեր լավ մասնագետը դրսում էր, էլի։ Դրսում էր, այո, եւ փաստորեն ձեր աշխատանքի շնորհիվ հնարավոր է նաեւ այս մասնագետներին եւ նաեւ մեր հետեւորդներին կարող ենք ասել, որ ամենատարբեր ոչ միայն զինվորական ծառայությունից է կարող է շատ խնդիրներ լինել, եթե հետախուզում է առանց իրենց գալու կարող են կապվել, հա, պարոն Սարգսյան, ինչպես է ձեզ հետ։ Հիմա տարբեր ձևեր կա։ Եթե վաղեմության ժամկետն է անցել, հա, այնտեղ այսինքն կարող են ձեզ դիմել, դուք այնտեղ կասեք, հա։ Հերակա վարորդ հարուցելու հնարավորություն կա, օրենսդրությունը լրացվել է, եթե քնչական մարմինը գտնում է, որ առանց իրենց ներկայության հնարավոր է գործը շարունակել, անմիջական մասնակցությունը պարտադիր չի, որպեսզի այդ հարցը քննարկվի, մենք պետք է միջնորդություն ներկայացնենք եւ չի բացառվում, որ առանց իրենց ներկայանալու կարողանենք գործի երկ լուծել։ Դա նաեւ քննություն, սա հրաշալի է, ելի հետեւորդներ կարելի է չէ ձեր հերոսի համար, մեր արդեն մենք զրույցի ընթացքում հերախոսը համարը պարոն Սարգսյանի թույլտվությամբ նաեւ դուք տեսնում եք ձեր էկրաններին, որովհետեւ կարևոր է պետք է կարողանալ կապվել իսկապես այս խնդիրները լուծելու համար, շատ ճշգրիտ նշեցիք դուք, որ շատ դեպքեր մեզ թվում է այնքան անհասանելի մի բան, այնինչ կարելի է ուղակի խոսել։ Դրսից շատ են զանգում, դիմում, եւ Facebook-յան էջն է օգնում, նաեւ համարները Viber-ում, WhatsApp-ում կան, այնպես որ, այո, ազատ կարող են զանգել, գրել։ Առհասարակ, եթե մի քիչ այսպես որոշ դեպքերում, հադատական եւ այլ այս խնդիրների դեպքում հասկանալի է։ Իսկ դրսում միշտ ասում են, չէ՞, շատ սովորական է, հա, ընտանեկան բժիշկը, փաստաբանը, յուրաքանչյուր ընտանիքի, հա, առօրյայում կարծես այսպես ընդունված է։ Մեզ մոտ այդպես չի, եթե վերադառնանք իդեալական տարբերակում, ինչպես պիտի լինի, երբ ու որ դեպքերում պետք է դիմել, եւ եթե փաստաբանին ավելի հաճախ դիմե, ինչ էլ լինի, չէ՞, այդ վեճերը, չգիտեմ, սկսած քաղաքապետարանից, համայնքի, որ խնդիրներից, ծառայություններից, որ դեպքում է։ Գիտեք, ցանկացած գործ ձեռնարկելիս պետք է տվյալ բնագավառը կարգավորող օրենսդրություն ուսումնասիրել։ Ձեռնարկատիրություն կլինի, ցանկացած այլ գործնություն։ Ցանկալի է, որ այդ բնագավառի իրավաբանի կամ փաստաբանի հետ խորհրդակցել ռիսկերը կառավարելու համար։ Որպեսզի ամեն քայլից հետո իմանաս, քեզ հաջորդ քայլը ինչ է սպասում, հա։ Շատ դեպքերում, երբ զրուցի ժամանակ ասում ես, որ փաստաբան եմ, եւ եթե պետք լինեմ, պատրաստ եմ քեզ օգնել, ասում են, որ աստված չանի։ Հա։ Ասում, չէ, դուք փաստաբանին կարող եք դիմել, երբ հող եք առնում, բնակարան եք առնում, շատ տարածված է, գնում են հողամաս են առնում, պարզվում նույն հասցեում կրկնակի գրանցում ա եղել, նույն հողը վաճառել են 2-3 հոգու։ Մանավանդ հիմա վերջին տարիներին շատ-շատ է տարածված։ Այսինքն հողամասը գնելիս, օրինակ, եթե մեծ գնում է առնում, արվում, նորից կարելի է դիմել, որպեսզի վստահ լինի։ Նաև տունը, չէ, ինչ որ մի բաժնե մաս։ Եվ տունը գնելիս կարելի է նախապես դիմել կադաստր, փաստաբանին տեղեկատվությունը հասանելի է, տրամադրվում է, կադաստրային գործը վերցնել բնականի, հասկանալ բնականը, երբ է ստեղծվել, ումից, ումա փոխանցվել։ Հա, այդտեղ ինչ որ դիջելի եւ հատված կա, թե չէ։ Կառուցապատողներից բնակարան գնելիս պետք է այդ առանձնահատկությունները հաշվի առնել, ունենք փուլային վճարման կարգեր կա, նաև բնակարանը գնելուց պետք է իմանաս դա ինչպես գրանցես, որ կրկնակի վաճառք չանեն։ Հա, այնքան նրբություններ կա, այնպես որ երբ որ ասում ես փաստաբան եմ եւ պատրաստ եմ ձեզ օգնել, թող չասեն աստված չանի, որովհետեւ փաստաբանը նաև լավ գործեր, լավ ձեռքերներ։ Այս մասը այնքան կարևոր է, ես ուզում եմ, որ այսպես մենք ընդգծենք անընդհատ, այ փաստաբանը իսկապես կարող է օգնել նոր հողակտոր, հողամաս, տուն ձեռք վերելու համար, որպիսի խնդիրներ չլինի, որովհետև հիմա բոլորս լսել ենք վերջին շրջանում հատկապես, հա, նույն հողակտորը մի քանի տարբեր սեփականատերերի վաճառված է, եւ հետո դատական process-ներ են, որոնք տևում են արդեն տարիներ ու տասնամյակներ կարող են տևել։ Դրանից խոսք ապելու համար պետք է այ այդպիսի գործարկանելու ժամանակ դիմել փաստաբանին, հերախոսի համարը կամ պրոֆեսիոնալ տարիների փորձ ունեցող, որ եւ դրական, ես ներողություն եմ խնդրում, բայց դա իրականում կարեւոր է, որպեսզի մանավանդ եթե այդպես լավ գնումներ անելու համար, հա։ Դե հողամասը նայում, ընտրում են, որոշում են, որ այդտեղ պետք է տուն կառուցեն։ Հողամասը առնում են, հետո հասկանում են, որ հողամասի կատեգորիան թույլ չի տալիս այդտեղ շինարարություն կատարել, այսինքն ինքը այլ նպատակային նշանակության է։ Ուզում են նպատակային նշանակությունը փոխեն, հնարավոր չի, որտեղ ինչ-որ խնդիրներ կա։ Այսինքն այս ամենը պետք է նախորդ իմանալ։
Sam megne, mius arcere, panzer, sam voron, kinescam pasta banin di melu. Bneakana barieta intervegere, nevalon sahaskana leda takan. Bneakaran zerg berelis, grianselu, evalon, hohakator, hohamas, bolor de pkerum, shat care vor adrajaște pasta banin di melu. Uriș vor de pkerum? Naik, kierp mart unit anjo hars, anjo hantir inca, petke hortaxi pasta banihet. Inzmot mi vastahort car. Ինքը գալիս էր, տեսեք, ինքը իր ամբողջ կյանքը շատ կարկուկանով էր ապրել։ Կյանքի ընթացքում մի փոքր վրիպում էր թույլ տվել։ Հետո դա անցել գնացել էր, բայց իր մոտ նստվածքը ինքը իր միտքը անդադար այդ խնդրի վրա էր։ Ինքը կարելի ասել ամիսը երկու անգամ այցելում էր ինձ, որ ուղղակի ինձանից լսեր, որ ինքը խնդիր չունի։ Այդ ինքը գալիս էր, ես իրան բացատրում էի, որ ինքը խնդիր չունի։ Ինքը ասում էր, այս սա էսպես, միգուցե էսպես, ասում էր, չէ, ու բացատրում է ինչի։ Ինքը ինձ շատ շնորհակալ էր, ասում էր շատ դեպքերում, երբ որ մարդիկ գալիս են փաստաբանի մոտ, դու բացատրում ես, որ խնդիր չկա, իրենք մտածում են, ասում են, լավ, եթե պետք խնդիր չկար, ինչի է կանք, մեր ժամանակը, ֆինանսը, վճարեցինք, բան, բայց այդ կինը շատ գոհ էր, ինքը ասում էր, ես պատրաստ եմ վճարել, թեկուզ նրա համար, որ իմանամ, խնդիր չունեմ եւ հանգիստ լինեմ։ Եթե տանջող ինչ-որ հարց կա, փաստաբանի հետ խորհրդակցելը դժվար բան չէ, կարելի զանգել, ժամանակագրել եւ գալ։ Այո, հրաշալի է, շատ շնորհակալ եմ։ Ձեր ընտանիքում փաստորեն միայն դուք եք փաստաբան, այս ուղղությունը։ Ձեր տիկինը ձեր մասնագիտությունը չունի։ Իմ տիկինը առաջին մասնագիտությամբ կենսաբան քիմիկ է, երկրորդ մասնագիտությամբ քաղաքագետ։ Ահա, շատ հետաքրքիր է։ Փաստորեն երկու հրաշք բալիկների հայր եք, ժամանակ կարողանում եք տրամադրել։ Այո, տրամադրում եմ ժամանակ։ Փաստաբանական այդ ամեն դեպքում չէ, եթե ինչ-որ խնդիր կա, այդ մտքերը բան աշխատանք դրսում թողնում եք, թե չի ստացվում փաստաբանական։ Ցավոք սրտի հեռախոսը նաև ինձ հետ տուն եմ տանում եւ դեռևս չեմ հասել այն աստիճանի, որ կարողանամ հեռախոսը տուն չմցնել եւ զանգում են առանց նայելու ժամ, աշխատանքային օր է թե ոչ։ Ստիված պատասխանում եմ եւ արդյունքում իմ աշխատանքի որոշակի մասը տնից եմ կատարում։ Բայց այդ աշխատանքի դեպքում էլ չի լինի, չէ՞, տանջող հարցերը եթե։ Հա, եթե ես հեռախոսին չպատասխանեմ, այդ մարդը կարող է գիշերը չքնի, մի հատ փոքր բան, որ իր մտքով անցել է, նույնիսկ վտանգավոր չի, բայց ես պետք է լսեմ, ասեմ, մի անհանգստացի, հա, որ ինքը հանգիստ քնի։ Դե ոչինչ, չեմ նեղվում, աշխատանքի բնութից է։ Սա նաև, այո, այո, շատ լավ ասացիք, ոչինչ չեմ նեղվում, որովհետև սա պիտի մարդուն մասնագիտությունն էլ, գիտեք, պիտի քո էությանը նման լինի, հարմար լինի, հա, դու օգնող, օգնելու համար էի վերջո մարդու փաստաբանի։ Շատ լավ համեմատություն արեցիք, պարոն Սարգսյան, այս ես էս օրինակը միշտ կբերեմ, այդ որ ասում են Աստված չանի փաստաբանի ծառայությունը, այնինչ ընդհակառակը հողամաս գնելուց, տուն գնելուց, ճիշտ գնում անելու դեպքում, իսկապես եթե փաստաբանի խորհրդատվությունը ունենաք, կարող է այս հարցերում շատ ավելի վստահ, որովհետև լինում են դեպքեր, երբ մարդը մի հողակտոր է գնում արագ ինչ-որ բան կառուցելու, հա, նպատակով եւ հետո արդախության զոհ է դառնում։ Նաեւ ասեմ, որ մենք օգնում ենք ժառանգություն ձևակերպելիս, ժառանգություն ընդունելիս, կտակ կազմելիս, մեր մոտ շատ տարածված, ասենք, ընտանիքի ավակը մահանում է, ասում են, դե տանը ապրում ենք, մեր տունն է, ու այդպես չեն ձևակերպում ժառանգությունը, բայց օրենք ասում է, ժառանգատուի մայից հետո 6 ամսվա ընթացքում պետք է նոտարին դիմես, իրենք չեն դիմում, ասում է, տարիներ հետո որոշում են բնակարանը վաճառել, կամ գրավ դնել, ու պարզվում է, որ հնարավորություն չկա, որտեվ ժամանակին իրենք չեն ձևակերպել, եւ այն, ինչը պետք է արվեր մեկ գործողությամբ, ստիպած մենք լինում ենք մի քանի անգամ ավել բարդ ճանապարհ ենք ընտրում, որ կարողանանք այդ մարդկանց սեփականության իրավունքը գրանցել, երբեմն նույնիսկ ստիպած ենք լինում մտնել դատարան։ Այո, այլ եթե այստեղ ամեն ինչ նորմալ է եւ ոչ մեկի կողմից ինչ-որ խնդիր, պրոբլեմ չի առաջանում, չէ՞։ Ընդհանրապես իրենք պետք է 6 ամսվա մեջ մոտենային նոտային, դիմում տային եւ այդ փոքրիկ բանը չանելով, տեղեկացված չլինելով, հետագայում մենք տարիներով դատական process-ով կարողանում ենք սեփականության իրավունքի գրանցում անել։ Շատ շնորհակալ եմ, իսկապես շատ հետաքրքիր էր եւ շատ նաեւ դրական, հա, լավ բան էր, այսինքն նաեւ ես ասում եմ, եւ մասնագիտությունը եւ մարդու տեսակը կարեւոր է, այսպես մոտիվացրեցիք դրական, այսինքն մարդիկ մտածում են, որ
իսկապես լավ բաներ պետք է նախաձեռնել եւ դրա հնարավորությունը կա, անհնարին ոչինչ չկա եւ հրաշալի պրոֆեսիոնալ ու դրական նաեւ փաստաբան ու մեռախսա համարը դուք այս պահին էլ տեսնում եք, կարելի է դիմել եւ բոլոր լավ մեծ գործերը վստահ լինել, որ ես միայնակ չեմ, կա գրասենյակ, կա անձնակազմ եւ բոլորս էլ պատրաստ ենք մեր քաղաքացին աջակցել։ Շատ շնորհակալ եմ իսկապես։ Սիրելի հետևորդներ, գիտեք, մենք անընդհատ շատ տարբեր մասնագիտությունների տեր մարդկանց հետ զրուցել ենք, ոչ միայն Էլ.Ռումում, այլ այս տարիների ընթացքում։ Փաստաբանական, իսկապես փաստաբանի մասնագիտությունը ամենահետաքրքիր, ամենատարբեր ու այսպես մի քանի և մարդկային հատկանիշներ, և պրոֆեսիոնալիզմ այսպես համադրված պիտի լինի։ Բայց մեր ժամանակները փոխվում են և ժամանակի հետ հասկանում ես, որ երբ մենք այսպես ծանր անընդհատ ամեն ինչը փորձում ենք ինքնուրույն անել եւ այդ խնդիրները մեզ համար անհասանելի են թվում, որովհետեւ ինչպես շատ ճշգրիտ նաեւ նշեց պարոն Սարգսյան, հնարավոր չէ, որ մարդ ամեն ինչից բոլոր օրենքի կետերը իմանա։ Ուղղակի իրականում, հա, մեր զրույցի սկզբում էլ նշեց, մենք անընդհատ հույսներս դնում ենք, այս ուղղակի հետ կապված այնտեղ մի ծանոթ կունենանք, իսկ մյուս տեղում մյուս ծանոթ։ Այնինչ ես բոլոր ծանոթների փոխարեն, որոնք կարող են ասել, չէ, կարգը այսպես է, բայց պատասխանատվություն չկրել, մենք կարող ենք դիմել փաստաբանին, ով գիտի բոլոր այս կարգը եւ նաեւ պատասխանատվություն է կրում, եւ պատասխանատվություն կկրի իր ասած բոլոր օրենքի կետերի, դրանց նաեւ որոշակի դեպքերում գործարկման համար։ Եվ այստեղ է, որ մենք պիտի կարողանանք իրականում բաժանել, մենք ասում ենք, խնդիրը պետք է բաժանել մասերի եւ սկսել լուծել, պետք է բաժանել մասերի եւ հասկանալ, որ այն ինչը մենք չենք կարող լուծել, կարող է լուծել պրոֆեսիոնալ փաստաբանը։ Ուրեմն ինչ պետք է անել, ոչ թե նստել մտածել, թե ինչպես այս ամենի տակից դուրս գալ, այլ ուղղակի պետք է զանգահարել հենց պրոֆեսիոնալ փաստաբանին։ Իրականում անհնարին ոչինչ չկա իսկապես։ Բոլոր դժվար մեծ խնդիրները կազմված են փոքր խնդիրներից, եւ անպայման կան մեր շրջապատում մարդիկ, պրոֆեսիոնալներ, ովքեր դրանցից յուրաքանչյուրը կարող են լուծել։ Ուրեմն կարողանանք իրականում մի քիչ ավելի ուշադիր լինել, տեղեկացված լինել եւ վստահ լինել, որ մենք անպայման կգտնենք այն եզակի մասնագետին, ով կարող է այս խնդիրը լուծել, եւ ես ստիպված չլինեմ ինքս ինձ հետ, հա, իմ պրոբլեմի հետ մենակ լինելու։ Կարծում եմ, որ այսօրվա մեր զրույցի ընթացքում փաստաբանական, հա, այս ամենադժվար ոլորտի հետ կապված այդ հնարավորությունը ունեցանք ես եւ դուք։ Շնորհակալ եմ, որ հետեւում եք մեզ։